Բարձրորակ գորգեր մատչելի գներով, կարար, փափուկ շքեղություն հաղորդեք ձեր բնակարանին։ Առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը եթերում, բարի օր։ Հայաստանի Հանրապետությունում հայտնաբերվել է կորոնավիրուսով վարակված եւս 3 քաղաքացի։ Այս առնչությամբ հերթական անգամ կանդրադառնանք թեմային։ Տաղավարում այսօր հյուրընկալել եմ Հերացու անվան Երևանի Պետական Բժշկական Համալսարանի համաճարակաբանության ավագ դասախոս Արման Բադալյանին։ Բարև ձեզ, պարոն Բադալյան։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Բադալյան, 3 ԱՀԿ պանդեմիայի հայտարարել, սկսենք նրանից, թե սա ինչ է նշանակում եւ ինչ ակնկալել։ Տեսեք, պանդեմիան, այսինքն ԱՀԿ-ն գնահատել է, որ վարակը բավական արդեն տարածվում է։ Տեսեք, համաճարակաբանության մեջ գոյություն ունի շեմի գաղափար, որտեղ դեպքերը կարող են լինել սպորադիկ դեպքեր, հատուկ կենտ, կարող է լինել բռնկում, էպիդեմիա, կարող է լինել արդեն պանդեմիա, որ արդեն այնքան է տարածվում, տարբեր ուրեմն մայրցամաքներ ներգրավելով մեծ քանակությամբ երկրներ, եւ հասկանալով, որ այդ մեկ անձը նաեւ ինչքան մարդ կարող է վարակել, հիվանդ մարդ ինչքան կարող է առողջների վարակել, մնացած ցուցանիշներից ելնելով, որակարում է որպես պանդեմիա։ Բայց ի սկզբանե միանգամից ասեմ, պանդեմիան դա զուտ տարածվելու հիմնական տեսանկյունից ենք մենք դիտարկում, որակավորում, որովհետև դրան համապատասխան արդեն որոշակի գործողություններ պետք է դիմեն, հա, համապատասխան երկրները դիմեն համապատասխան գործողությունների։ Բայց ընդհանուր առմամբ, ենթադրենք մահաբերության ցուցանիշը կամ այլ ենթադրենք ցուցանիշը, որոնք բնութագրում են, շատ անգամ այդ տեսանկյունից կարող են չփոխվել։ Ստե ուղղակի պատրաստակամությունն է, հա, որոշ չափով փոփոխվում առողջապահական համակարգերի, որպեսզի ճիշտ կարողանան արձագանքեն եւ կարողանան սպասարկեն, այսպես ասեմ, հիվանդներին։ Ամենակարևորը սա է։ Հերթով հիմա բոլոր կետերով այդ դեպքում անցնենք։ Նշեցիք, որ պետք է փաստորեն պատրաստվածությունը փոխվի եւ նաեւ ձեռք առնվելիք գործողությունները, թե ինչ որ կերպ պետք է տարբերվեն։ Այդ դեպքում ինչ պետք է փոխվի, օրինակ տվյալ դեպքում, մեր դեպքում եւ այլ երկրների դեպքում պանդեմիայի հայտարարելուց հետո։ Տեսեք, քանի որ ես իմ անձնական կարծիքով, քանի որ մեր հանրապետությունում ի սկզբանե արդեն բավական հստակ միջոցառումներ իրականացվեց, մի բան էլ այդ բարբերաբար շրջանառում էր տարբեր մասնակիցների կողմից, մի բան էլ ավել, հա, գաղափարը, կարող դրա մի բարձ օրինակ է բերեմ, օրինակ նայեք, վերջերս BBC-ն էր հրապարակել, նույն միացյալ թագավորությունում ընդհանրենք այնտեղ ըստ BBC հրապարակումի այդ տելևիզորներով ընդհանրենք բացահայտում չեն անում, իրանք դա չեն կատարում։ Ելնելով միայն հանգամանքից, որ դա կարող է այդքան էֆեկտիվ չլինել, որովհետև եթե ինչ-որ սիմպտոմ չեղավ, ինկուբացիա եղավ, հետո զարգացավ, դա ընդհանրենք դրա մեջ իրանք վտանգ ավելի շատ են տեսնում եւ էֆեկտիվությունը չեն տեսնում։ Բայց ըստ մեր կարծիքի, եթե անգամ բայց ինչի կարա նաեւ սիմպտոմներ լինի, հա, արդեն օտանավում սկսվի կամ դրանից առաջ եւ եթե այդ չնչին տոկոսը մենք կարող ենք տելևիզորով բացահայտել, իսկ սիմպտոմով արդեն հիվանդը, որ հազումը, փռշտումը բնականաբար վարակի տարածման տեսանկյունից ռիսկը ավելի մեծանում է տվյալ անձից։ Եվ ինչի՞ չէ, եթե մենք կարող ենք տելևիզորով արդեն ջերմություն ունեցողին, ընդհանրեն սիմպտոմատիկա ունեցողին կամ նույն բորտում, չէ, մենք արդեն գալիս են այդ տվյալները հավաքագրում են հենց բորտից են դիմավորում մեր բժիշկներն հենց այստեղ, այդ տվյալները որ վերցնում են, արդեն դա շատ մեծ օգուտ կտա։ Այսինքն, բայց դա մենք արդեն ի սկզբանե էինք արել, սա եմ ասում։ То есть մենք, եթե հիմա արդեն պանդեմիա է գալի, դա չի նշանակում մենք ինչ-որ մի բան չէինք անում, հիմա սկսենք անել։ Մենք արդեն առաջ ենք ընկած ըստ իմ անձնական կարծիքի եւ դրա համար եւ տեսեք մենք եթե անգամ դեպքերին նայում եք այդ կրկնապատկում, հա, շուտ double տերմինը շատ է օգտագործում, այսօր արդեն կիրառեցի երկրորդ անգամ էքսպոնենցիալ գնում է եւ շատ կարեւոր է, բայց էքսպոնենցիալի համար մենք պետք է հստակ տեսնենք նաեւ եթե ինքը կոնստանտ որոշ ժամանակը մեկ հստակ կրկնվում է։ Մեր պարագայում եթե մենք վերցնենք բերովիզ ու դեպքի տեսանկյունից մենք էլ չենք ասում, ստեղի իրար կոնտակտ, երկրորդային կոնտակտ եւ այլն, մենք էլ տվյալներ այդ մասով չունենք։ Հուսով եմ չենք էլ տենց այդպես ունենա եւ վարակը շատ չի տարածվի, ընդհանրենք ստեղ։ Բայց մնացած պարագայում մենք հստակ նայենք ինչքան ժամանակ մենք մեզ մոտ եթե զուտ բերովի դեպքում դա չես խմում առաջինը եղավ գնացվեց ամսի 1-ներ այսօր արդեն 10 արդեն մոտ մի խոսքով մինիմում նվազագույնը 10 օր անցել եթե ոչ ավել հա եթե մենք նայենք ուրիշ երկրների կտրվածքով նույն Իտալիայի դա հաստատ այդպես չի շատ ավելի կարճ է այսինքն
Ինչը խոսում է նրա մասին, որ մենք բավականին այս պայի դրությամբ փորձում ենք զսպել այդ վարակը։ Ես չեմ խոսում վարակի ինքնին իր մնացած բնութագրերի մասին, զուտ համաճարակաբանական տեսանկյունից, տարածման տեսանկյունից։ Հիմա պանդեմիային եւս մեկ անգամ վերադառնալով նշանակում է սա արդյոք, որ համաշխարհային համատեքստում իրավիճակը այլևս կառավարելի չէ, վերահսկելի չէ։ Չէ, գիտեք, չէ, այդպես ոչ ոք երբեք չի ասի, որովհետեւ եթե այսինքն ինչ, եթե մենք ասում ենք չենք վերահսկում, կարելի ասել, այսինքն ոչ մի բան եկեք դեր չանենք, sense սպասենք ազգաբնակչության, չգիտեմ, 80%-ը կհիվանդանա ու դրանով վերջացնենք։ Չէ, բնականաբար process-ը մենք միշտ փորձելու ենք կառավարել, այսպես թե այնպես, նույն Իտալիայում ես համոզված եմ, եթե ինչ որ չափով ես անկեղծ ասած լուրջ ամսագրերում լուրջ վերլուծություններ, կարող են ինչ-որ կարծիքներ եւ այլն, բժիշկներ եւ այլն եղել, բայց լուրջ վերլուծություններ ինչա կատարվել Իտալիայում, ինչ են իրանք բաց թողել, ինչի է այտենց տարածվել, մահաբերությունը, միջոց ինչ են իրանք այտենց տարբերվում։ Այսօր որ նայում ենք հիմնականում 90%-ը կումուլյատիվ իմաստացության որ տեսնում եք կենտրոնացած 90%-ը 4 հիմնական երկրներում դա Չինաստանն է, Իտալիան է, Իրանն է եւ Հարավային Կորեան։ Շատ արագ տեմպերով բայց տեսեք նույն արդեն մեծանում է Իսպանիայում, բայց հիմնականում ընդդեր այնտեղ է, բայց մեջներից ամենահետաքրքիրը այդ ֆենոմենը Իտալիայում է։ Ինչա կատարվել այնտեղ, ես նորից եմ ասում, լուրջ վերլուծություն, ես միջ այսօր կարող վաղը մի ժամ հետո չգիտեմ երբ լինի, բայց այս բանը ես քրկրում եմ չեմ տեսել, որ հասկանանք այնտեղ ինչ է, ինչի չեն իրան կարողանում զսպել։ Կարծիքների հանդիպեցի, որտեղ նշվում էր, որ մի շարք դեպքերում պարզապես չեն կարողացել գտնել այն մարդկանց, ովքեր պատճառ են հանդիսացել վարակման, որտեղ եղել են մի շարք դեպքեր, ում վարակողներին չի հաջողվել հայտնաբերել, այսինքն փաստացի, քանի որ հնարավոր չի եղել հայտնաբերել շրջանակը։ Տեսեք, օրինակ Չինաստանում ճիշտ է, այնտեղ մոտավորապես իրանց տվյալների ամեն այդ շրջող այդ մոբիլ խմբերում մոտ 5 մասնագետներից բաղկացած օրական կտրվածքով հազարավոր փորձել են կոնտակտներ շատ դա հսկայական տիպը, բարձր է, իր ռեսուրսն էլ է մեծ, բայց տեսեք Չինաստանը այսօր կարողացավ, կարելի ասել, հենց զսպում է նա, բավական արդեն դեմը առնում է, այսպես ասած, կարողացել են, այսինքն հիմա տեսեք, եթե նույն Չինաստանը ես հիմա ասում եմ, ու իրանք հրապարակում են այդ տենդենսը արդեն կա նվազեցման, ապա տեսեք ձեր հարցը, որ ասում եք պանդեմիա չեն կառավարում, արդեն ստեղ իրար չի բռնում։ Ուղղակի տարած ինքը որակավորում է, որ վարակը տարածվում է։ Բայց որ չեն կարողանում վերահսկել, տենց չի կարելի ասել, որտեղ անընդմեջ process-ը շարունակելու ենք, հա։ Դե ինքը տարածվում է, այո, էքսպոնենցիալ ինքը ինչքան մեծանում է, այդ ըստ իր մեծության ինքը ել ավելի մեծանում է։ Այդ է էքսպոնենցիալ տարածումը, որը այսօր մենք տեսնում ենք։ Բայց վերահսկման տեսանկյունից ես կարծում եմ ամեն ինչ անելու են փորձեն մաքսիմալ զսպել։ Եվ չենք մոռանում ստեղ նաև պատվաստանյութի գաղափարն էլ, որը այսօր ճիշտ է շատ իմաստական կարծիքով դեռ ժամանակ կա ստեղծման տեսանկյունից, մեկ տարի նշում են առնվազն։ Դա որպես օրենք շատ է ժամանակ պահանջում պատվաստանյութ ստեղծում, շատ, բայց մենք նախադեպ ունենք Էբոլայի տարբերակը, սա եթե լինի, սա կլինի երկրորդ տարբերակը, այսինքն շատ ավելի հենց ընթացքին համահունչ մենք սկսում ենք կիրառել, որտեղ հասկանում ենք, որ սա կարևոր է։ Եվ շատ այդ բոլոր այդ փորձարկումները, որ մենք նշում ենք, շատ հնարավոր է սահմանափակվի, սա թե ժամանակի, թե մարդկանց առումով, հա, որ հասկանանք պատվաստանյութը արդյունավետ է թե չէ։ Եվ սա էլ արդեն կարող է առաջ գալ եւ բավական օգնի իրավիճակին ձեր ասած վերահսկման տեսանկյունից։ Կանք գործողություններին անհրաժեշտ ձեռնարկվելիք եւ նաեւ զսպման մեխանիզմներին։ Չինացիների, հարավային կորեացիների գնահատմամբ ամենաարդյունավետ պայքարելու միջոցը դա կանխարգելումն է, վարակակիրների եւ վարակվածների անմիջական եւ ոչ անմիջական շփումների շրջանակի հայտնաբերումը եւ մեկուսացումը, վարակի կենտրոններից ժամանածների մեկուսացումը։ Ես անգամ կարդացի ինչ-որ միտեղ, որ Չինաստանում մի հոգու դեպքում 2400-2500 հոգի են հատուկ առանձնացրել եւ տեստավորել, այսինքն մեկ հոգի շփում է ունեցել 2300-ից 2400 անձի հետ։ Մեզ մոտ վարակի կենտրոններից ժամանած որևէ մեկին չեն մեկուսացրել, դա անհարկի համարելով ԱՀԿ-ի ռեկոմենդացիաների մեջ դա չկար, այնինչ փաստացի այսօրվա վարակվածներից մեկը փետրվարի վերջին ժամանել է Իտալիայից եւ ունենալով արտահայտված սիմպտոմներ, այնուամենայնիվ այդքան իրավագիտակից չի գտնվել ինքնամեկուսանալու կամ գոնե այլոց հետ չշփվելու համար։
Հիմա մենք որքանով ենք համոզված, որ այլ դեպքերում նույնպես նմանատիպ իրավիճակների հետ չենք բախվելու, որպեսզի ավելի ռադիկալ կանխարգելման միջոցների չգնանք։ Այդ դուք ասում եք ավելի ռադիկալ, այն ինչ որ այսօր արվում է, դրանից ավելի ռադիկալը ստացվում է ինչ պիտի անենք, կամ պիտի փակենք ընդհանուր սահմանը, հա, օթային։ Դե տեսեք, օրինակ մեր հարևան Վրաստանի կառավարությունը աշխատանքի արտակարգ ռեժիմի անցել, այնտեղ դեռևս ընդամենը 24 դեպք կա, 25-րդը գրանցվեց քիչ առաջ։ Միացյալ Նահանգներում տարբեր քաղաքներ դեռ 0 դեպք ունեին գրանցված, սակայն արտակարգ իրավիճակին հայտարարել ուժերը մոբիլիզացնելու եւ արագ փոփոխվող իրավիճակին համարժեք լուծումներ գտնելու համար։ Միացյալ Նահանգների նախագահ այսօր վստահ եմ լսեցիք հայտարարեց, որ սահմանները փակում են Եվրոպայի առջև թռիչքներ չեն ընդունելու։ Իտալիայում, Իսպանիայում անհարկի տանից դուրս գալու համար վարչական տուգանքներ են սահմանել եւ այսպես դեռ երկար կարելի է շարունակել։ Այս սրանք ռադիկալ միջոցներ են համարվում։ Մեր դեպքում գուցե քանի որ չկա դեռևս համաճարակ մեկ կողմից, մյուսը շարժնել չենք համատի Միացյալ Նահանգների թռիչքներն ու շարժը, եթե նայում ես аэроպորտում ինչքան վարկյան կամ մի րոպե մեկ կամ 30 վարկյանը մեկ սամալյոտը իջնում կամ բարձրանում եւ այլն, այդ ամեն ինչը բնականաբար իրանք մեծ սահմանափակումներ կմտցնեն։ Եվ երկրորդ հարցն էլ բնականաբար կարևոր է, որ իրանք սահմանափակումներ մտցնելով տնտեսական վնաս մնացած հարցերը, բայց բավական հարուստ երկրներ են, որոնք որ կարող են իրանք իրենց մեծ հաշվով, մեծամասնություն ձեռնշված երկրներ, իրանք կարող են որոշ ժամանակ Հայաստանի պարագայում ես չեմ կարծում մեկը գտնվի շատ հստակ ասի, թե որ պարագայում տնտեսական վնասը մեծ կնի, ամբողջությամբ փակենք առանց դրել որոշ չափով մենք արդեն շրջափակման մեջ ենք, չէ՞, սահմանները, այնտեղած սահմանները փակենք ու արդյոք մենք կարողանանք այդքանով գոյատևել, շատ մեծ հարց է, չեմ ասում մնացած սպեկուլյացիաները, որը որ կարա տեղի ունենա գնաճի եւ մնացած հարցերում, ու մեծ հարց է, ժամանակ տնտեսական վնասը եւ այդ վնասը ժողովուրդը կգրի որ պարագայում է, հիվանդության ինչ որ դեպքերի ինչ որ քանակի տարածման, թե ամբողջության սահմանի փակման։ Այդ հարցին ոչ ոք ձեզ չի պատասխանի։ Ես կարծում եմ ուղղակի դա ըստ օպերատիվ այդ տվյալների, սվոդկայի, այսպես ասած, որ գա, ըստ դրա ես կարծում եմ կառավարությունը կողմնորոշվի, թե որն է ճիշտը։ Ես ասեմ, մեր պարագայում էլ շատ բարդ չի, որտեղ մենք կիսով շրջապակման մեջ գտնվելով շատ տենց շարժ ինչքան որ կա չես համեմատի նույն անգամ Վրաստանի հետ, որ անգամ նավահանգիստներ ունի եւ այլն, այնտեղ շարժը շատ է, այնտեղ ռիսկն էլ է այդ թափանցման մեծանում ու իրանք միգուցե ավելի կտրուկ դիմեն։ Մեզ մոտ հələ որ համահունչ գնում այն եմ ասում, իսկ սկզբանե մենք բավական առաջ էինք, մեր գործողությունը մի բան էլ ավելի գաղափար է, իսկ մնացած պարագայում դեռ շարունակում ենք հələ որ համահունչ։ Հիմա տեսնենք, այս դեպքերը ձեր ասած, հա, այդ մնացած այս 3+ դեպքը, ես համոզված եմ, որ հնարավորինս այդ կոնտակտավորը, երկրորդային կոնտակտները բան ամբողջ որտեղ այսօր ծառայությունները ամբողջ մինչև գիշերը ուշ, այդ ոչ ամբողջ գիշեր աշխատում են այդ ուղղություններով եւ պետք է կարողանան այդ ամեն ինչը կարողանան զսպեն ու մեկուսացնել։ Կսպասենք, կտեսնենք, ըստ այն ես չեմ կարծում ստեղ ինչ որ թե որտեղ նորից եմ ասում, դժվար ասել, տնտեսական վնասը որ պարագայում ավելի շատ կլինի։ Սահմանների փակելու մասին դեռևս որևէ մեկը չի խոսում, բայց օրինակ այսօր հնչում էին կարծիքներ, որ գուցե անհրաժեշտություն կա կասեցնելու դասապրոցեսը, անցնելով on-line ռեժիմներ, ինչպես արվել է մի շարք երկրներում, քանի որ դպրոցները, համալսարանները, մանկապարտեզները վարակի տարածման ամենանպաստավոր վայրն են։ Երեխաները նշում են, որ այո, թեթև տարբերակով են վարակվում, սակայն դա հերթական անգամ ավելի վտանգավոր է հենց թեկուզ նրանը, որ ասիմպտոմատիկ լինելու դեպքում շարունակելով լինել վարակիչ, նրանք չեն դիմում բժիշկներին։ Դե տեսեք, ստեղ մի այլ խնդիր է կա, քանի որ իրարանցումը սկսում է տարածվել, այդ պանիկա կոչվածը, արդեն ինքնին մարդիկ, տեսեք, նույն ես ըստ իմ անձնական դիտարկումների, եթե չեն գնում չեն հաճախում, հա, չգիտեմ, դասատուն հաճախումը տեսնում մարդ չկա, հա, բանի տեսանկյունից ուսանողների աուդիտորիա չկա, այդ դեպքում գործել աշխատեն թե չաշխատեն դառնում է անիմաստ, եթե այդ սկզբունքը աշխատեց, հա, բայց ես կարծում եմ այս պահին դեռ տենց փակելու տեսանկյունից դպրոցներում մանկապարտեզը ես որովհետև կանխարգելիչ միջոց Բայց լավ, այդ դեպքում ես հարցնում ինչքան ժամանակով դա փակենք, սա էլ է հարց։ Վիրուսը բավական հեշտ է տարածվում։ Այսօր արդեն դա հստակ հասկացանք եւ դա իր մոլեկուլար այդ մեխանիզմներով էլ է բացատրում, որտեղ ի համեմատ անգամ նույն այդ
նախորդ կորուսա այդ ատիպիկ թոքաբորբի մերսի, հա, բավական նրանք նազմավարությունը բարձր է եւ դա բնությունն էլ է տենց բացատրում, որտեղ ինչքան է հեշտ է տարածում, իր գոյատևելը վիրուսը իրան կոմֆորտն է ազգում, այսպես ասած, հա, ու հետեւաբար ինքը խնդիր չունի այլ ինչ-որ խնդիրներ ստեղծելու, եթե այսպես վերացական մի քիչ վիրտուալ ասենք, դա ամենից շատ հեշտ տարածում է, այսօր դա հստակ հասկացանք, ինչքան դա կտարածվի եւ մոլորակի ազգաբնակության քանի տոկոս այսօր կվարակվի, շատ դժվար է կանխատեսել, դեպքում իսկ հարցնում մի շաբաթ փակենք, 10 օր փակենք, թե մինչև մայիս ամիս փակենք, պես օրենք գրիպի նույն տեսանկյունից հետ նայենք, ուժգնությունը չէ կլոր տարի ենք գրանցում, բայց ուժգնությունը դեպի այդ ամռանը մոտիկ արդեն իջնում է, չի վերանում, բայց իջնում է։ Ինչքան սպասենք, սա է միշտ սա է հետաքրքիր հարց էլի։ Սպասենք ինչքան։ Եվ մեր պարագայում այս մեր երկիր էլի պիտի նայենք, մենք այն, ես չեմ կարծում, այն մենք ներուժը տնտեսական մնացած եւ այլն չունենք շատ իզոլացվելու։ Պետք է բալանսի անընդմեջ բալանսը պահենք։ Համալսարանների մասին ենք խոսում, տնտեսական գործունեության մասին։ Բայց գիտեք դա ինչ շղթա է գնում, շղթայաձև ռեակցիա է գնում, եթե այդ ամեն ինչը այսօր հստակ մենք միանգամից փակենք։ Վաղը միգուցե դրությունը փոխվի։ Այսօրվա պարագայում ես չեմ կարծում, որ Ճիպրով միջոց չեք գտնում։ Ես չեմ գտնում, որովհետև լավ, ինչքան նորից մաս 14 օր միգուցե փակենք։ Իսկ պարզապես եթե կանխարգելի ճիպրև մեխանիզմ կիրառվի, սա վիրուսը գուցե նույն արագությամբ չտարածվի, Բայց տեսեք, բայց գալու են, չէ՞, չենք փակում։ Չէ՞, եկեք սցենարները տեսնենք։ Եթե դուք այսօր փակում եք դպրոցներում մնացածը, բանը ինքնաթիռն են ժամանելու են։ Դրսից ժամանողների մասին ենք հիմա խոսում։ Բայց գալու են, ժամանելու են, չէ՞, ժամանելու են եւ մենք է փորձելու ենք հնարավորինս իրենց գտնել մնացած հարցերը փակել։ Բայց ոնց է լինի, ես համոզված եմ, որտեղ այսօր տրանզիտները նույն կան, այսօր չգիտես, նույն Ռուսաստանով են այսօր շատ եվրոպական երկրներից նույնպես գալի ճիշտ է ուժգնությունը իջել է, նայում սամոլյոտները, չգիտեմ, կիսատ են կամ դատարկ են, կիսատ դատարկ են, ինչև է գալիս են, այսինքն իսկ եթե այսօր վիրուսը հեշտ է տարածում, մի քանի դեպք է, եթե մենք չկարողանանք վերահսկել, ինքը էլի տարածվելու է։ Ու ինչ, ստացվել է մենք 10 օր փակեցինք կամ չգիտեմ քանի օր հետո նորից ինքը էլի, այսինքն դժվար է դա շատ կտիչոտ մի կետի պիտի հասնի, որ դուք հստակ կտրուկ միջոցառումը անեք, էլի սա է, այդ բալանսը գտնելը շատ դժվար է այսօր։ Անընդմեջ օպերատիվ պիտի բոլորը աշխատեն, արագ որ արձագանքեն։ Այս պահին չէ։ Երեք Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը հայտարարեց առողջապահության նախարարի հետ միասին, որ ակնկալում են Գերմանիայի բնակչության առնվազն 60-70%-ի վարակում կորոնավիրուսով, նշեց, որ ամառվա ընթացքում համաճարակը չի այսպես թեթևանալու, տեմպերը համաճարակի տարածման, այո, չի թեթևանալու եւ մի շարք այլ հայտարարություններ հնչեցին, որոնք բավականին մտահոգիչ են այս իմաստով, որովհետև առ ժամանակ առաջ նշում էին, որ տաքանալու հետ համատեղ գուցե եւ վարակը գնա դեպի ներքև իր ինտենսիվությամբ։ Այս ամենը հաշվի առնելով հիմա, ըստ ձեզ, այնուամենայնիվ ճիշտ է Մերկելի որոշումը թե չի։ Բայց հիմա նույն Գերմանիայում ինչ են որոշել։ Այնտեղ էլ բավական է գիտեմ ինչ որ միջոցառումներ տարբեր չեղարկելու տեսանկյունից կա, բայց տեսեք իր պրոգնոզը նույն, հա, ինքը իսկ բավական ինքը այսօր դա կարող է պրոյեկտել ամբողջ աշխարհի վրա, եթե այսօր ասում են որ Գերմանիան 60-ից 70%։ Չէ, պրոգնոզը 67, բայց իրանք ինչ գործողություն են անում, նշել էր ինքը նույնպես։ Ինչ են անելու։ Փակում են բոլոր դպրոցները։ Դեռևս չեն անում, չէ։ Դեռևս չեն անում, բայց կարծես թե դա ծրագրված։ Դե մենք ես կարծում եմ մեր մոտ էլ այդ ամենը ծրագրված եւ այսօր գրեթե չեմին կանգնած ենք, ինչ որ 10 օր առաջ եղավ։ Խոսենք վիրուսի մասին, առհասարակ մենք ինչ գիտենք կորոնավիրուսի մասին, որովհետեւ երբ նայում ենք գիտական տարբեր պարբերականներ, նայում ենք տարբեր հոդվածներ, բավականին իրարամերժ տեղեկատվություն ենք գտնում այստեղ, այսինքն մեզ առհասարակ ինչ է հայտնի այս կորոնավիրուս կամ COVID-19 կոչվածի մասին։ Դե ամբողջ տեղեկատվություն բնականաբար, քանի որ ինքը նոր հիվանդություն է, այսպես ասենք, այս տեսակը, որ տարածում է այս վիրուսի տիպը, բնականաբար խոսակցություններ, տարբեր հետազոտություններ, դեպքի նկարագրություններ, որ այսօր շատ ավելի շատ դեպքի նկարագրությունը բնական է, այսինքն նորից սկզբից դեպքեր են նկարագրվելու, հետո է դա ամեն ինչը վերլուծվելու, ամփոփվելու, դեպքերը կարող են իրարամերժ, անգամ նույն ինկուբացիայի տեսանկյունից, հա, այսօր հստակ մենք ասում ենք 2-ից 14, բայց այն մենք հատուկ տերմին ունենք, ասում ենք outlier, նկարագրվածը ասենք 27 էլ, հա, կարող է ասենք Չինաստանում մի դեպք տենց գրանցվել է, բայց այդ մեկն է եղել, հա։ BBC-ն նշում էր անգամ մինչև 5 օր։ Եղել է, то есть
այս ամեն ինչը մենք դեռ ժամանակ է պետք որպեսզի այդ ամեն ինչը ամփոփվի անգամ նույն մահաբերության ցուցանիշը երևի թե կարդացել եք տեսնենք նույնպես մենք նույն մերսի SARS-ի տեսանկյունից արդեն վերջացել է մենք հստակ ասում ենք մահաբերությունը հիվանդացածից այսքանը մահացավ այսքանը բայց բռնկումների ժամանակ այնտեղ ֆորմուլար կարող է որոշակի այլ փոփոխություններ լինի ու դա տատանվի եւ այդ տատանումներից ելնելով ընթացիկ մենք այլ մահաբերության խոսում երբ որ վերջանա ավելի կոնկրետ մենք ասենք եւ այլ այսպիսի տարբեր շատ իրարամերժ այո կարող են նույն հստակ ես երեք էի նայում վերլուծություններից մեկը կապած ընդհանրենք նույն ապրելիության տեսենք նույն վիրուսի մոտավորապես տալիս է միջև 3-4 ժամ որպես աերոզոլ միջև ընդհանրենք 2-3 օր այդ պլաստմասե իրերի ոչ հանգոտող այդ stainless տալիս է steel այդ տալիս է պողպատի այդ ինչ-որ իրերի վրա կարտոնի մոտավորապես մատերիալ միջև 24 ժամ հա տարբեր է տալի բայց ես ձեզ ասեմ մենք դի համեմատենք օրինակ համաճարակաբանական տեսանկյունից հետո մենք նայենք հարցին որպես մասնագետ այլ հիվանդությունների պարագան նույն սենյակային ջերմաստիճանում շատ այլ վիրուսներ նույն ասենք հեպատիտ A եւ այլն իրենք կարող են ամիսներ անգամ գոյատևել այդ դեպքում ինքը կայուն վիրուս մենք իրան չեն կարող այսպես թե այնպես եթե ինքը անգամ 3 օր կամ 2 օր մնում է պլաստմասե իրի վրա դա դեռ չի նշանակում ինքը կայուն է եւ ստեղ դեզի այդ ախտանիշների կիրառման տեսանկյունից իրենք բավական զգայուն են եւ ես օրդորում եմ այդ նույն գիտեք ամենակարևորը այս գործընթացում դա ինքնագիտակցությունն է ոնց պատտվենք ինչի մասին խոսենք քեզ կնկարագրենք վերլուծություն կտեսնենք այս կամ անհամսագրում հիմնականը մենք ստե կարևոր ամենակարևոր բանը մանավանդ մեր ես կուզեի ազգանունությունը դիմել դա ինքնագիտակցությունն է որը որ այդ կանխարգելիչ այդ հասարակ միջոցառումը որը ես այսօր փողոցով քայլելով տեսնում եմ մեծամասնությունը նույնպես ինքը չի պահպանում սկսված այդ հազալու բռշտալու չգիտեմ տեխնիկայից է ճիշտ դիմակն ինչքան որ հակասական լինի մեկը ես որ մեկին տեսնում եմ դիմակով անկախ ինքը հիվանդ թե ուզում է չի հիվանդանա արդեն դու ասում ես ուզում արդը ինքնակնդադատա ինքը պատասխանատվություն է կրում սա ամենակարևորը այսօր ես կուզեի ազգանունությունը դիմել որպեսզի պատշաճ այդ բոլոր միջոցառումները որ ամենահասարակն է որպեսզի իրանք անգամ խոսում էին ասում են նույն հասցեն նույն որ ճիշտ լրացնեն որովհետև ինքը գիտակցի որ վնաս տալու է միայն ինքը իրեն եւ իր շրջապատին դրանով ոչ մի օգուտ այդ խափելով այսինքն դա էլ է նույն ինքնագիտակցումը որ բավական պատասխանատու լինեն եթե այդ ամենը պահպանվի բոլոր այդ տարական հակամաճարակային այդ հիգիենիկ այսպես ասած կանոնները պահպանվի մենք բավական էլի արդյունք անհատական մակարդակով կունենանք անգամ Չինաստանում եթե մենք նայում ենք այդ վերլուծությունը կլաստերները որտեղ որ տեսնում ենք վարակը տարածման 80-90% դեպքերում իրենք ընտանիքի շրջանակներով այն կձևավորվում որտեղ այդ նույն շփում այսինքն մենք ստե կարող ենք էլի այդ ամենը սահմանափակումներ որ անենք իմիջիայլի սա բռնկումը մենք սկսեցինք նորից հիշել սա մեր առօրյայում էլ է պետք լինել էլի որ նույն գրիպի հետ կապված մնացած այլ մանավանդ այդ օթակաթիլային վարակներ չեմ ասում աղիքային մնացած եւ այլն տարական կանոնները մենք շատ անգամ դրժում ենք եւ առամարում ենք բայց դա պետք է անել այդտեղ էլ ինքը նույն անգամ այդ self ինքնակարանտինի գաղափարը հա եւ այսօր նայեք տեսեք եթե մեկը ժամանել է ենթադրում է որ կարող է ինքը շփվել կամ համալյոտում ինչ կար մեկը ինքնաթիռում հազացողման եթե ինքը նույն ձևով կարող է դիմել իր ադմինիստրացիային օֆիս աշխատող Էվան ասի ես տանից ընդհանրենք աշխատեմ ադմինիստրացիան է պետքա ինչ որտեղ ընդառաջի էլ հա այսինքն եթե մարդը ինքնակնդադատա ճիշտ իրեն կարաջարկեցին ամջապես անցնել դժվար ասել ինչ տոկոս բայց հաստատ ես հավատացած եմ քիչեցնի արդեն հավանականությունը վարակել տարածման ամենակարևոր հարցերից մեկին թեստերի անհրաժեշտ քանակ չունենալու մասին խոսակցություններ են շրջանառվում Հայաստանի Հանրապետությունում այս հարցը շատ կարևոր է տվյալ բարակայում եթե համաճարակ կամ եթե անհրաժեշտ լինի հնարավոր այլ վարակվածներին հայտնաբերելու համար ունենք անհրաժեշտ ես ճիշտ ասած վերջի տեղեկությունների համաձայն դա 1000-ն էր բայց 1000-ը դա ավելի շուտ էր ես համոզված եմ հիմա չեմ կարող կոնկրետ ասեմ քանակ որը չի տեղ հասել ինչ պատճառով ես 1000 թիվը հիշում եմ 1000 թվի պարագայում եթե մենք այսօր այսքան ես կարծում եմ դա ընթացի տեսեք չի հասել ուրեմն հաստատ ես չեմ կարծում մենք տենց խնդիր դա իմ գոլեգանը միջև այդ էլ նշել են որ դա այնպես չէ որ դու ուղակի առնես
sense չգիտեմ տեղատանում կամ ինչ որ բավական ձեռքբերում այսօր լոջիստիկայի տեսանկյունից հեշտ process չի, մանավանդ սկզբում, հələ հիմա ծավալվում են անգամ տարբեր սերոլոգիական, անգամ շրջաբանական հետազոտության արդեն եղանակի Միացյալ Նահանգներում ստեղծել եւ այլն։ Այսինքն այսպես այնպես դա տարածվելու է եւ մեթոդաբանություններն են այս համոզված եմ տարածվելու ընդհանուր հիվանդությունը հասկանալու, հա, այդ հետինֆեկցիոն իմունիտետը ինչքան է պահպանվում, այդ հակամարմի այդ ամեն ինչը վերլուծվելու է։ Ես չեմ կարծում մենք տեստի խնդիր դեռ ես կարծում եմ այսօր չունենք եւ վերջի տվյալներով որ լսում էիր ինչքան ասենք մի դեպքում է չգիտեմ այսքան կոնտակտավոր որոնք որ հսկվում են եւ տեստերի քանակ թվերը չեմ հիշում բայց ես հասկանում եմ որ բավական տեստ ունենք եւ այսօր էլ չի մեծ հաշվով մեր շարժը տեստավորման հա թիվը դե ամեն օր հրապարակում են այսօր երեկոյան միգուցե նախարարությունը հրապարակ ինչ որ թիվ կասեն հասկանանք չեմ կարծում ես մենք տեստի հետ եթե ասած ոչ ինչ որ խնդիրներ ավելի խորացավ դժոխ տեստի խնդիր լինի ես չեմ կարծում տենց Շատ շնորհակալություն զրույցի համար Ձեզ էլ մերսի շնորհակալություն Հեռուստադիտողին հիշեցնեմ, որ առաջին լրատվականի տաղավարում այսօր հյուրընկալել էի Հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսարանի համաճարակաբանության ավագ դասախոս Արման Բատալյանին։ Մնացեք առաջին լրատվականի հետ։